Respond. Just click on the. Men that's a close my club. Հարգելի հետևորդներ, ինչպես նկատում եք, այս պահին ոստիկանական նոր ուժեր են կենտրոնացվում դեպի Բագրատաշեն տանող ավտոճանապարհին։ Նշենք, որ արդեն իսկ բավականաչափ ոստիկաններ կային, որոնք մոտ 5 շերտով պատ էին կազմել դեպի քաղաքացիները, որպեսզի նրանք չփակեն ճանապարհը, եւ այս պահին տեսեք, արդեն նոր ուժեր են կենտրոնացվում այստեղ։ Any mark? Համրա գոտի կապեք։